Ներկայում դարձուկը օրը ավելի հետաքրքիր։ Մեդիամարկ լավագույն ժամանցային հարցակը Հայաստանում։ Ալիքի գործընկեր։ Ինչ է պատմում չինական կենդանակերպը ձեր մասին։ Չինական կենդանակերպում նշանը որոշվում է ըստ ծննդյան տարեթվի։ Կենդանիներից յուրաքանչյուրը խորհրդանշում է բնավորության որոշակի գծեր։ Առնետի տարի 1912-1924, 1936, 1948, 1960, 1972, 1984, 1996, 2008, 2020. Համայիչ մարդիկ են, ովքեր հեշտությամբ լեզու են գտնում շրջապատի հետ։ Հաճախ են հաջողության հասնում բիզնեսում, բայց բռնկուն են և քննադատող։ Ինտելեկտուալ բարձր կարողություններ ունեն, ինչի արդյունքում նորանոր հաջողությունների հասնելը նրանց համար բարդ չէ։ Կրկոտ զուգընկեր է։ Ցուլի տարի 1913-1925-1937, 1949-1961, 1973, 1985, 1997, 2009, 2021. Հոգով ուժեղ մարդիկ են, կարող են հաղթահարել կյանքի ցանկացած դժվարություն։ Շրջապատը նրանց հարգանքով է վերաբերվում, երբեմն շատ պահանջկոտ են լինում, հարաբերություններում կայուն են և ազնիվ, բայց ոչ միշտ են կրքոտ։ Առյուծի տարի 1914-1925-1927-1928-1962-1984-1986-1998-2010-2022 զգացմունքային մարդիկ են, ովքեր իրենց ամբողջությամբ նվիրում են զուգընկերոջը, հաճախ են ուժեղ առաջնորդներ լինում և կարողանում են հաղթահարել բոլոր դժվարությունները, որոնց բախվում են կյանքի ճանապարհին։ Նապաստակի կամ ճագարի տարի 1915-1927-1929-1953-1967-1979-2011-2023. Հոգատար բարեկիրթ մարդիկ են, այդ պատճառով էլ միշտ հաճելի է նրանց հետ շփվելը։ Հեռու են մնում վեճերից, խուսափում են ցանկացած կոնֆլիկտային իրավիճակից, քանի որ չգիտեն ինչպես պահել իրենց այդ իրավիճակներում, երբեմն չափազանց սենտիմենտալ են լինում։ Վիշապ 1916-1924-1952-1964-1987-1992-2000-2014-2024 միշտ հսկայական էներգիա ունեն, տաղանդավոր և խելացի մարդիկ են, բայց երբեմն նրանց շատ աղմկոտ և զգացմունքային են համարում։ Պահանջկոտ են շրջապատի նկատմամբ, քանի որ իրենցից ևս ամենալավն են սպասում։ Օցի տարի 1917-1929-1941-1965-1967-1969-2001-2013-2025 խորը մտածողներ են, ռոմանտիկ, խանդոտ են, երբեմն նրանց ժամանակ է հարկավոր միայնակ մնալու և սեփական մտքերը փորփրելու համար։ Ձիու տարի 1918-1930-1942-1946-1967-1968-1990-2002-2014-2026-2026 սիրում են իրենց մասնագիտությունը, որին նվիրում են իրենց ժամանակի մեծ մասը։ Սիրային հարաբերություններում չափազանց զգացմունքային են։ Այցի տարի 1913-1931-1945-1946-1967-1991-2003-2015-2027 Համայիչ են, բարի և զգացմունքային, պաշտում են բնությունն ու արվեստը, երբեմն հակված են լինում հորետեսության, ինչը բացասաբար է ազդում նրանց տրամադրության վրա։ Կապիկի տարի 1920-1932-1944-1956-1967-1992-2004-2016-2018-2028 Մարդկանց ձգում են դեպի իրենց, խելացի են, բայց երբեմն չափազանց շատ են խոսում։ Նրանց համար դժվար է կարիերայում հաջողություններ ունենալը, քանի որ հաճախ ուշադիր չեն լինում։ Ակլորի տարի 1921-1933-1945-1957-1969-1981-2005
2029-ը։ Շատ ընկերներ ունեմ, քանի որ անկեղծ են։ Այդ պատճառով նրանց հաճախ ներում են թերությունները։ Բարձր ստանդարտներ ունեն, չափանիշներ։ Գիտեն, ինչ է հարկավոր անել նպատակներին հասնելու համար։ Շանտարի 1922-1944-1944-1950-1982-1994-2006-2030 Հավատարիմ են, ազնիվ, նվիրված։ Նրանց ստեղծագործական ունակությունները բավականին լավ են զարգացած, բացի այդ զարգացածը նաև արդարության զգացումը, վստահելի են մտերիմների համար։ Եվ խոզի տարի 1923-1945-1944-1979-1983-1983-1985-1983-1987-2019-2031 Բարի անկեղծ ընկերասեր մարդիկ են, բարձր ինտելեկտ ունեն, այդ պատճառով էլ միշտ հետաքրքիր է գործ ունենալ նրանց հետ, հումորի զգացում ունեն, սրամիտ են։ Նյութի տեքստային տարբերակը կարող ես գտնել հոլովակի բնութագրում հղմանը սեղմելով։